Եվրո 2016-ը իր գրավչությամբ մեղմ ասած դեռ չի տպավորում։ Մրցաշարի գլխավոր հանդիպումները դեռ առջևում են, իսկ մինչ այդ մեր հիանալի բաժանորդների առաջարկով որոշեցինք պատրաստել հետևյալ հոլովակը։ Ներկայացնելու ենք վերջին մի քանի տարիների ամենահզոր դարպասապահների մասին պատմող տեսանյութ։ Նրանցից շատերը հիմա պայքարում են Եվրոպայի չեմպիոն դառնալու համար։ Շատերն էլ անցկացրին ֆանտաստիկ մրցաշրջան։ Լավ դարպասապահը ունակ է ինքնուրույն ուղղակի պատմություն կերտել։ Համաշխարհային ֆուտբոլի ամենահզոր դարպասապահները։ Գնացինք։ Դա միայն հիմա է, որ Կոլչոներոսի Տորսիդան պատրաստ է սլովենացի դարպասապահին ձեռքերի վրա տանել։ Միայն հիմա ավարտված մրցաշրջանից հետո Յան Օբլակը ատլետների երկրպագուների համար դարձավ յուրային։ Ընդամենը 2 տարի առաջ Սլովենիայի հավաքականի դարպասապահին քիչ էր մնում ցույց տային դռան կողմը։ Շատերը մեղադրում էին մադրիդյան ակումբի ղեկավարությանը նրա տրանսֆերի համար անիմաստ գումարներ վատնելու մեջ։ Յան Օբլակը համարվում էր Մանզովարասի ակումբի ամենադժբախտ ֆուտբոլիստը։ Յան Օբլակի համար բեկումնային դարձան Լևերկուզենի Բայերի դեմ հետխաղյա 11 մետրանոցները։ Հենց այդ օրվանից սլովենացի դարպասապահը ամրագրեց իր տեղը թիմի մեկնարկային կազմում։ Նա օգնեց ատլետներին հաղթահարել ահեղ Բավարիայի ու Բարսելոնայի արգելքը։ Հետ մղեց Թոմաս Մյուլերի կրակագծից ուղարկված գնդակը։ Փայլուն խաղ ցուցադրեց Պրիմերոյում եւ հայտնվեց իսպանական Լա Լիգայի 2015-16 մրցաշրջանի խորհրդանշական հավաքականում։ In this Champions League semi-final. Brilliant save by Oblak, and then Xabi Alonso denied again by Atletico's goalkeeper. What a fantastic save! Շատերի կարծիքով Պիտեր Շիլտոնի ժամանակաշրջանից հետո Անգլիան որպես այդպիսին լավ դարպասապահներ չի ունեցել։ Սակայն այս ստերեոտիպը առնվազն վիճելի է։ Իհարկե Ջո Հարթը երբեմն թույլ է տալիս մանկական սխալներ, երբեմն էլ կաղում դիրքային խաղում։ Այդուամենայնիվ քաղաքայինների դարպասապահը առաջին հերթին աչքի է ընկնում բացառիկ կայունությամբ։ Բացի դրանից նա 11 մետրանոցներ հետ մղելու մեծ վարպետ է։ Ох ты, Ջո Հարթ! Երկու անգամ դարձել է Անգլիայի չեմպիոն, ինչպես նաև արժանացել ոսկե ձեռնոց մրցանակին։ Corner aim towards Fernandes. Oh, that is magnificent from Joe Hart. Դավիթ Դեհայի տրանսֆերային սագայի բացասական վերջաբանը թույլ տվեց Կեյլոր Նավասին բացահայտել իր լավագույն որակները։ Մինչ այդ կոստարիկացին հանդես էր գալիս հնարավորություններով համեստ Լևանտեում, սակայն 2014 թվականի մունդիալը փոխեց ամեն ինչ։ Իգեր Կասիլյասի հեռանալուց հետո Նավասը դարձավ ուղղակի անփոխարինելի։ Գերազանցեց լեգենդար Էդվին Վանդերսարի արդյունքը, Չեմպիոնների լիգայում նոր ռեկորդ սահմանեց, իսկ այժմ համարվում է Լոս Գալակտիկոսի վերջին 20 տարվա ամենահուսալի դարպասապահը։ Para Luis Suárez para Messi, Keylor Navas. Ուգո Լյորիսին վստահությամբ կարելի է համարել վերջին 5 տարվա ամենահուսալի եւ ամենակայուն դարպասապահներից մեկը։ Պատահական չէ, որ հենց նա է կրում ազգային հավաքականի ավագի թևկապը։ Ուգոն ունի ֆանտաստիկ ռեակցիա։ Հիանալի է կարդում մրցակցի գործողությունները եւ աչքի ընկնում դիրքային գրագետ խաղով։ Ինչու ոչ, նաեւ նրա շնորհիվ շնաձկները ավարտված մրցաշրջանում կարողացան Չեմպիոնների լիգայի ուղեգիր նվաճել։ Իսկ ահա ինչպիսի սեյվի հեղինակ նա դարձավ ռումինասիների դեմ խաղում մեկնաբանելու կարիք չկա։ Stanciu takes it towards the far post and it's just and brilliantly saved. Not yet away and forced back in by Kirikes, and Romania could have been in front but for that man. Point blank reaction, super stop. Ներկապահին Իգեր Կասիլյասին համարել աշխարհի լավագույն դարպասապահներից մեկը առնվազն միամտություն կլինի։ Սակայն անտեսել իսպանացի լեգենդար կիպերին դա վստահ եմ, որ նույնպես սխալ է։ Ռեալի լեգենդը մի քանի անգամ նվաճել է համաշխարհային ֆուտբոլի բոլոր կարևորագույն տիտղոսները։ Իգերը կարողանում էր փրկել թիմին վերահաս գոլերից անգամ ամենաանելանելի իրավիճակներում։ Լևերկուզենի Բայերի դեմ եզրափակիչ հանդիպումը ձեզ վառօրինակ։ 2 անգամ ճանաչվել է Եվրոպայի լավագույն դարպասապահ, 1 անգամ դարձել է աշխարհի չեմպիոն, եւս 2 անգամ էլ նվաճել Եվրոպայի առաջնության ոսկին։ Սակայն եթե ժամանակի ընթացքում գինին դառնում է ավելի լավը, Կասիլյասի դեպքում կատարվեց լրիվ հակառակը։ Իգերը ահա այս պարոնի թեթև ձեռքով կորցրեց իր ինքնավստահությունը, կորցրեց ու շուտով հայտնվեց պահեստայինների նստարանին։ Ամեն դեպքում անկախ ամեն ինչից Կասիլյասը կա ու կմնա աշխարհի ամենահզոր դարպասապահներից մեկը։ Тевес, подача очень опасна, гол! Нет! Брависсимо Касильяс! Ну извините, господа, я вовсе не предвидел события, я реально уже видел мяч в воротах. Ժամանակը գնում է, սակայն Պետր Չեխը իր բարձր որակները չի կորցնում։
Ֆուտբոլից դուրս Չեխի գլխավոր հատկանիշը համեստությունն է, իսկ հաղադաշտում նա դառնում է իսկական հենարան թիմակիցների համար։ Երբ դարպասապահը Ռենից տեղափոխվեց Չելսի, արդեն առաջին մրցաշրջանում գերազանցեց Պետր Շմեխելի ռեկորդը։ Դարպասը անառիկ պահելով 11 խաղում անընդմեջ։ Այս ամենից զատ Չեխը աչքի է ընկնում կամային պինդ հատկանիշներով։ Ահա այս կադրերը վստահ եմ, որ լավ կհիշեք։ Սակայն սա չկոտրեց նրան։ Ծանր վնասվածքը հաղթահարելով Չեխը վերադարձավ խաղադաշտ ու կրկին դարձավ աշխարհում լավագույններից մեկը։ 2002 թվականին հենց առաջին հերթին Չեխի շնորհիվ Չելսին նվաճեց Չեմպիոնների լիգայի գավաթը։ Արիեն Ռոբենը խոսքերս կհաստատի։ Այժմ էլ Չեխիայի հավաքականի առաջատարը վստահությամբ պաշտպանում է Արսենալի մարզական պատիվը։ Պաշտպանում ու համարվում անփոխարինելի։ Is it over the line? Celebrated, but no goal. It seemed as though he must score. Երիտասարդ Տիբո Կուրտուան արդեն վաղուց համարվում է երկիր մոլորակի ամենահզոր դարպասապահներից մեկը։ Բելգիացու առաջընթացը սկսվեց Մադրիդի Ատլետիկոյում։ Դիեգո Սիմեոնեն հավատաց երիտասարդ տղային։ Նա էլ մարզչի սպասելիքները արդարացրեց։ Երկու անգամ նվաճեց Զամորայի մրցանակը, ինչպես նաև ճանաչվեց իսպանական Պրիմերոյի լավագույն դարպասապահ։ Այս ամենից հետո վերադարձավ Չելսի եւ մեկներկային կազմից պահեստայինների նստարան ուղարկեց ոչ ավել ոչ պակաս Պետր Չեխին։ Կուրտուան ընդամենը 24 տարեկան է, сакայն արդեն հաստրել է դառնալ Իսպանիայի եւ Անգլիայի չեմպիոն։ Բացի дրանից նվաճել է նաեւ Եվրոպայի լիգայի գավաթը։ После подачи вот этого человека на весе удар! Куртуа и все! Это сейф Лиги Чемпионов №1! Смотрят все, восхищаются все, проснулись все! Ջանլուիջի Բուֆոնի պես խաղացողներ համաշխարհային ֆուտբոլում շատ քիչ են մնացել։ Մարդ, ով իր անձնական շահերը զոհել է հանուն թիմի, հանուն խաղընկերների, հանուն կոլեկտիվի եւ հանուն գաղափարի։ Ավարտված մրցաշրջանում Բուֆոնը պատմական ռեկորդ սահմանեց։ Սերիայում նրա 4 խաղերի շարքը տևեց 974 րոպե, եւ սա 38 տարեկան հասակում։ 2001 թվականին Ջիջին ճանաչվեց աշխարհի ամենաթանկարժեք դարպասապահը։ Յուվեն նրա տեղափոխության համար Պարմային վճարեց 52 միլիոն եվրո։ Բուֆոնը չհեռացավ ծեր սինյորայից անգամ այն ժամանակ, երբ թիմին Կալչոպոլիի բաժարով արտաքսեցին Սերիա B։ Սուպերմենը 4 անգամ ճանաչվել է Եվրոպայի լավագույն դարպասապահ։ 2006 թվականին էլ Սկուադրա Ադզուրայի հետ նվաճել աշխարհի չեմպիոնի գավաթը։ Սակայն արդյոք ինչով է առաջին հերթին հզոր Բուֆոնը։ Կռահեցիք, իհարկե մարդկային հատկանիշներով։ Фернандинho Стерлинг забивать! 1-0 должно было быть на второй минуте, если бы не наш любимый, как его зовут? Буфонище! Чудовищный Буфонище! Правильно! Դավիթ Դեհեան միշտ համարվել է հեռանկարային դարպասապահ։ Ավարտված մրցաշրջանում նա ցույց տված խաղով ուղղակի զարմացրեց ամբողջ աշխարհին։ Ռեալ չտեղափոխվելը Դեհեայի համար լավ ազդեցություն ունեցավ։ Բազում անգամներ Դեհեան իր ֆանտաստիկ խաղով փրկել է թիմին խայտառակ պարտություններից։ Եվ որ ամենակարևորն է, իսպանացի կիպերը ունի փայլուն ռեակցիա։ 2015-16 մրցաշրջանում Դեհեան պատմություն կերտեց եւ հեռանկարայինից դարձավ լավագույններից մեկը։ Удар по воротам, и вот момент, удар! И спасает Де Геа! Браво, Давид Де Геа! Что вытворяет испанец, посмотрите! И мяч, казалось бы, ну некуда ему деваться! Մանուել Նոյերին կարելի է հանգիստ համարել որպես համաշխարհային ֆուտբոլի ամենաունիվերսալ դարպասապահ։ Կես կատակ կես լուրջ ասած Մանուելը հեշտությամբ կարող է հանդես գալ կենտրոնական կիսապաշտպանի դիրքում։ Այս ամենից զատ պետք է առանձնացնել նաև դարպասապահի համարձակ լինելու հանգամանքը։ Չնայած որ այս հատկանիշի պատճառով երբեմն իրավիճակը ստանում է ահա այսպիսի տխուր հանգուցալուծում։ Նոյերը արդեն հասցրել է դառնալ Չեմպիոնների լիգայի գավաթակիր, ինչպես նաև ճանաչվել աշխարհի չեմպիոն։ Բացի դրանից 3 անգամ ստացել է տարվա լավագույն դարպասապահի մրցանակը։ Коноплянка, еще один угловой подача и Хачериди! Моментище! Эммануэль Нойер! Второй сейф Мануэля Нойера! За тайм! Да какой за тайм? За 25 минут! Եվ վերջում նշեմ եւս 4 դարպասապահի անուն, ովքեր մեր ցուցակում չընդգրկվեցին։ Սամիր Ռանդանովիչ, Կլաուդիո Բրավո, Ջանլուիջի Դոնարումա եւ իհարկե Մարկ Անդրե տեր Շտեգեն։ Ում մասին խոսելիս առաջին հերթին մտքիս է գալիս Մյունխենի Բավարիայի դեմ նրա կատարած այս ֆանտաստիկ սեյվը։
Գրեք ձեր տեսակետները տեսանյութի վերաբերյալ։ Միգուցե ձեր կարծիքով կան նաև այլ դարպասապահներ, որոնք չընդգրկվեցին մեր ցուցակում։ Մենք հաշվի ենք առնում յուրաքանչյուր բաժանորդի կարծիք եւ ձեր առաջարկներով ստեղծում նոր տեսանյութեր։ Խնդրում ենք նաև բաժանորդագրվել մեր ալիքին, որովհետեւ հենց դրա շնորհիվ ենք կարողանում շարունակել աշխատանքները։ Անհամբեր կսպասենք ձեր մեկնաբանություններին։